Ըստ էության մենք նաև չզեկուցվող հարցերի մեջ էլ ունեցանք նմանատիպ որոշումներ, եթե թույլ կտաք բոլորը միանգամից ներկայացնեմ, սա էլ է վերաբերում մի քանի կառավարության որոշումների մեջ փոփոխություններ իրականացնելուն։ Եթե հիշում եք, մենք դեկտեմբերին ազգային ժողովում ընդունեցինք օրենք, որի արդյունքում ապրիլի 1-ից բոլոր կենսաթոշակներ եւ նպաստները պետք է վճարվեն անկանխիկ եղանակով, եւ այս կառավարության որոշումներով, որի լիազորությունը ունենք այդ օրենքով, ըստ էության կարգավորում ենք այդ ամբողջ գործընթացը։ Ուզում եմ մի քանի մանրամասն ներկայացնել, որը նաեւ թույլ կտա մեր քաղաքացիներին նաև ինքնուրույն այդ որոշումը կայացնել, մինչև արդեն օրենքի ուժի մեջ մտնելը։ Ինչպես արդեն նշեցի, ապրիլի 1-ից բոլոր կենսաթոշակները եւ նպաստները վճարվելու են անկանխիկ եղանակով։ Մինչև սույն թվականի մարտի 5-ը մենք խնդրում ենք մեր բոլոր կենսաթոշակառուներին եւ նպաստառուներին ինքնուրույն ընտրել վճարող կազմակերպությունը, բանկը եւ ինքնուրույն ստանալ բանկային քարտ, որի վրա հաջորդ կենսաթոշակը կամ նպաստը կփոխանցվի անկանխիկ եղանակով։ Եվ եթե դա մինչև մարտի 5-ը տեղի չունենա, մենք դա անելու ենք ավտոմատ եղանակով։ Այսինքն, քանի որ կլինեն քաղաքացիներ, որոնք որ եւ օբյեկտիվ եւ միգուցե նաեւ սուբյեկտիվ պատճառներով դա արած չեն լինի, մեզ անհրաժեշտ է լինելու նաեւ բավական ժամանակ, որպեսզի երբ որ այդ ընտրությունը կատարվի, մենք կարողանանք քարտերը առաքել տուն։ Եվ նորից խնդրում եմ դա մարտի 5-ը մինչև անել այն քաղաքացիներին, որոնք դա կարող են անել ինքնուրույն, եւ մենք տեսնում ենք, որ դա արդեն տեղի է ունենում, հարգելի գործընկերներ, ուզում եմ մի թիվ հնչեցնել։ Մենք դեկտեմբերի սկզբին, որ այս խոսակցությունը նոր սկսվեց անկանխիկի ամբողջությամբ անցնելու, եւ եթե չեմ սխալվում, հենց կառավարության նիստին ունենք մոտ 50,000 քաղաքացի, ով ստանում էր կանխիկ եղանակով կենսաթոշակներ նպաստները, եւ մենք այսօր առավոտվա դրությամբ ունենք 21539 քաղաքացի, այսինքն այդ 30,000 մոտ քաղաքացիներ ինքնուրույն արդեն անցել են անկանխիկի դաշտ, եւ օրական մոտ 1000-1500 քաղաքացի դեռ շարունակում են ինքնուրույն անցնել, եւ ես դրա համար եմ նաեւ կոչ անում, որ դա մեր քաղաքացիները անեն ինքնուրույն եւ ընտրեն իրենց նախընտրած բանկը։ Սա ինչի եմ հատուկ ասում, որովհետեւ մյուս դեպքում ավտոմատ է լինելու ընտրությունը, այսինքն համակարգի միջոցով, պատահականության սկզբունքով, հաշվի առնելով որոշ պարամետրեր, այդ ընտրությունը կատարվելու է համակարգի կողմից, որպեսզի որևէ մեկը ապրիլի 1-ի դրությամբ զրկված չլինի իր կենսաթոշակը կամ նպաստը ստանալու իրավունքից։ Դրանից հետո ընտրությունը ավտոմատ կատարելուց հետո մարտի 5-ից մինչև ապրիլի 1-ը մենք ապահովելու ենք քարտերի առաքումը սուրհանդակային ծառայության միջոցով, տարբեր տեսակի ծառայություններ կարող են լինել կամ բանկեր, որ իրենք են պատրաստական դա անել, կամ բանկեր, որ մեր միջոցով դա կարվի, հիմա նաև այդ բանակցությունները շարունակվում են, եւ մինչև ապրիլի 1-ը հնարավոր չի լինելու փոխել վճարողին, այսինքն եթե բանկը ավտոմատ ընտրվել է, ապա մինչև ապրիլի 1-ը հնարավոր չի լինելու փոխել, որպեսզի սահուն անցումը կատարենք։ Ապրիլի 1-ից հետո ընդհանուր կարգով հնարավոր է արդեն քաղաքացին կարող է ինքնուրույն որոշել։ Եվ այդ առաքումից հետո արդեն հաջորդ կենսաթոշակը, որը վճարվելու է ապրիլի 1-ին, կենսաթոշակ եւ նպաստ կստանան քաղաքացիները իրենց քարտով։ Իհարկե գործընթացում մենք շատ խոչընդոտների ենք հանդիպում, ընդհուպ մինչև օրինակ քաղաքացիներ ունենք, որոնք չունեն վավեր անձնագիր, որը խոչընդոտում է նրանց բանկում հաշիվ բացել, եւ մենք մեր գործընկերների հետ աշխատում ենք, որ այդ հարցը լուծենք, ընդհուպ այցելում ենք մեր քաղաքացիների տուն, ինքներս ենք անում այդ գործընթացը, նույնիսկ նկարում ենք, նկարը տպում ենք, իրենց փոխարեն դիմում ենք, լրացնում, որ հնարավորինս սահուն տեղի ունենա։ Եվ այլ, ասենք, քաղաքացիներ կան էլեկտրոնային փոստի հասցե չունեն, քաղաքացիներ կան նույնիսկ հեռախոս չունեն անձնական, որովհետև, ասենք, օրինակ շատ մեծ տարիքի են եւ հաշմանդամություն ունեն իրենց ընտանիքի անդամներն էլ իրենց հոգում կարիքները, եւ այդպիսի նույնիսկ ինդիվիդուալ կերպով փորձում ենք այդպես անել, որ ապրիլի 1-ի դրությամբ որևէ մեկը զրկված չլինի իր կենսաթոշակը ստանալու իրավունքից։ Մի բան էլ եմ ուզում
ուզում միանգամից տեղեկացնել, թեև կառավարության որոշումով դա դեռ ընդունված չի, մենք կամ մյուս կամ մոտակա նիստերին կբերենք եւս մեկ որոշում, որով կսահմանենք այդ քաղաքացիների ցանկը, ում առաքելու ենք այդ քարտերը, դրանք լինելու են նախնական, բայց իհարկե կքննարկենք ձեր բոլորի հետ, ձեր կարծիքն է կլսենք, պարզապես ուզում եմ արդեն հնչեցնել մեր պատկերացումները, դրանք բոլոր խորը սահմանափակում ունեցող քաղաքացիներն են կամ առաջի կարգ ունեցողները, 85-ից բարձր մեր քաղաքացիներն են, 85 տարեկանից բարձր եւ 75-ից 85 տարեկան ծանր սահմանափակում ունեցող կամ երկրորդ կարգ ունեցող քաղաքացիներն են, մեր պատկերացմամբ պետք է այդ շրջանակը ամբողջությամբ ներառի այն քաղաքացիներն, որոնք օբյեկտիվորեն չեն կարող ինքնուրույն գնալ բանկ եւ այդ հաշիվները բացել, բայց որոշումը ընդունելուց հետո իհարկե նորից դրա մասին կհայտարարենք։ Եվ քանի որ մենք այս անկախիկի անցումը դիտարկում ենք նաև որպես հավելյալ եկամուտի աղբյուր մեր քաղաքացիների համար, եթե թույլ տաք հետվճարի թվերն էլ հնչեցնեմ, պարոն Գրիգորյան, որտեվ մենք նաև եւ օրենքով ենք եւ կառավարության որոշումով փոխեցինք շեմը, դարձրեցինք 20% մինչեւ 10,000 դրամ հունվարից արդեն, եւ մենք 3 արդեն փոխանցումները կատարել եւ ամփոփել ենք, եւ նաեւ ինքնըստինքյան process-ը զարգանում էր, այսինքն նույնիսկ 40%-ի բարձրացման ամեն ամիս ավելի շատ մարդիկ էին օգտվում այդ ծրագրից։ Եվ վերջի տվյալները հետևյալն են, ուրեմն մենք 415,228 քաղաքացի ունենք արդեն օգտվող այդ ծրագրից հունվար ամսվա ընթացքում, ի համեմատ 415,228, ի համեմատ 400,572, այսինքն եւս 15,000 քաղաքացի օգտվում է այդ վճարի ծառայություններից հունվար ամսին ի համեմատ դեկտեմբերի, եւ հունվարին վճարել ենք 2.9 միլիարդ դրամի հետվճար, ի համեմատ 1.8 միլիարդ դրամի դեկտեմբերի, այսինքն 1.1 միլիարդ դրամով ավելի, եւ միջին հետվճարի չափը կազմել է 7,000 դրամ մոտ, որտեվ տարբեր քաղաքացիներ տարբեր կերպ են, ասենք, առևտուր արել եւ իրենց ի սկզբանե թոշակներն տարբեր են եղել, բայց գիտենք, որ յուրաքանչյուրի դեպքում լիմիտը 10,000-ն է եւ շատ քաղաքացիներ հենց 10,000-ը ստացել են, ի համեմատ նախկինի 4,400-ի, այսինքն դեկտեմբերին միջինը 4,400 էր եւ եթե միջինով զուտ համեմատենք 2,600 դրամի աճ ունենք, բայց յուրաքանչյուր անձի պարագայում դա 4,000 դրամ աճ էր, այսինքն 6,000-ը 10,000-ի դիմաց։ Եվ նորից խրախուսում ենք մեր քաղաքացիներին օգտվել անկանխիկ առևտրի եղանակից եւ իրենք իսկ իրենց ձեռքով ըստ էության բարձրացնել իրենց կենսաթոշակները եւ նպաստները մինչեւ 10,000 դրամի չափով 20%-ի սահմաններում իրենց կենսաթոշակից եւ նպաստից։